Սիրելի հայրենակիցներ, իմ թիկունքում Եղգիսի կիրճն է, տեսեք ինչ հրաշալի է բնությունը, գետը վարար, ամեն ինչ շատ գեղեցիկ է եւ իրականում այս հատվածում եւ դիմացս նաեւ Զորաց եկեղեցին է, այս հատվածում մենք շատ մեծ ներդրումներ ենք անելու առաջիկա տարիներին, որպեսզի դառնա Հայաստանի կարևորագույն եւ գեղեցիկ զբոսաշրջային հանգույցներից մեկը։ Տարածքը զբոսաշրջիկների, ներդրողների եւ բնակիչների համար դառնա շատ ավելի հարմարավետ եւ շատ ավելի եկամտաբեր։ Ինչ ենք մենք անելու այս հատվածում? Ճանապարհ ենք կառուցելու, որը կմոտեցնի դեպի պատմամշակութային վայրեր, մասնավորապես Զորաց եկեղեցի, մեկ այլ հատվածում Սմբատաբերդի հետևի մասից մենք արտաբույնքից մտադիր ենք կառուցել ճոպանուղի, էլեկտրականության եւ ջրի խնդիր կա եւ կառավարությունը այստեղ նորից ներդրումներ է անելու, որպեսզի լավ որակի էլեկտրականություն եւ մշտական ջուր ունենանք եւ բազմաթիվ այլ ներդրումներ ենք անելու այս հատվածում, որի արդյունքում կրկնում եմ, մեր սիրելի Եղեգիսի կիրճը պետք է դառնա ու վստահաբար կդառնա շատ կարևոր եւ զբոսաշրջիկներով լեցուն մի վայր։ Շնորհակալ եմ։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։